Կապանի մաթեմատիկայի խմբակը հիմնադրվել է 2020 թվականին։ Գաղափարի հեղինակը ծնունդով կապանցի Գարիկ Ավետիսյանն է, ով իր միջոցներով համախոհների հետ մտահղացում իրականություն է դարձրել։ Սկզբում դասերն արցանցային, քանի որ տեղում մասնագետներ ունենալու խնդիր կար, նշում է կազմակերպիչ Ալեքսանդր Կարալյանը։ 2 տարի աշխատել ենք օնլայն, 2020-21 ուստային ու 21-22։ Հետո որոշեցինք փորձել հետևյալ ֆորմատը, որ եթե մենք չունենք օլիմպիադայի մասնակից ուսուցիչներ կապանում, ապա միանշանակ լավ ուսուցիչներ կան, այդ ուսուցիչներն ուղղակի են թեմաները, որոնցիակ անծանոթ են կամ քիչ ծանոթ են, որովհետև այդ օլիմպիադան հետ կապ չեն ունեցել, այդ թեմաները իրենց վերապատրաստում ենք, այսպես ասած, չնայած իրենք բավական լավ պատկերացնում են, բայց ուղղորդում ենք, նյութեր ենք տալիս, իրենք էլ արդեն տեղ աշխատում են երեխաների հետ։ Սկզբնական շրջանում մաթեմատիկայի խմբակում ընդգրկված էր 50 աշակերտ, այժմ 240 երեխա 8-ի 3 քաղաքներում՝ Կապանում, Գորիսում, Սիսիանում։ Նպատակադրված ենք, եթե ամեն ինչ լավ գնա, մյուս տարի ամբողջ Սյունիքի մարզը մի քաղաքների մասին է գնում խոսքը, որ ամեն քաղաքում ունենանք արդյոք արդյոք խմբակներ, իսկ ներքեկետ, ովքեր ավելի բարձր տարիքային խմբի են, ու մետ բավական բարդ մատերիալներով ենք աշխատում, միայն հետ շարունակում ենք օնլայն, ամեն դեպքում կարծում ենք, որ կամաց-կամաց դել կարողանանք վերածել արկայի։ Տիգրան Ավանեսյանն օգոստոսից է միացել թիմին, ասում է հաճելի է լինել մի միջավայրում, ուր այդքան շատ մարդ սիրում է մաթեմատիկան։ Մեր ծրագիրը չի կրկնվում դպրոցական ծրագրին, այսպես ասած, նույնը չէ, արդեն լուծում ենք ավելի շատ մի քիչ բարդ խնդիրներ, պատրաստում ենք երեխաներին մաթեմատիկայի օլիմպիադային, ինչպես նաև, ովքեր որ հետաքրքրություն ունեն, մաթեմատիկայի նկատմամբ զարգացնում ենք դիտելիքները, սա ֆակուլտատիվ պարապմունք չէ, այստեղ չեն գալիս ուղղակի դպրոցի ծրագրին հասնելու համար։ Երեխաները պատրաստ են պարապմունքների ներկայանալ նույնիսկ շաբաթը 7 օր, նշում են, որ խմբակի դասերը հետաքրքիր են նաև նրանով, որ տեսագրված տարբերակը տանը դիտելու հնարավորություն ունեն։ Արդեն 4 տարի է մասնակցում եմ մաթեմատիկայի խմբակին, այստեղ ձեռք բերած ոչ ստանդարտ գիտելիքները ինձ հնարավորություն են տալիս մասնակցել մարզային և հանրապետական օլիմպիադաներում և հասնել այնտեղ հաջողությունների։ Այս անցած տարի մասնակցել եմ հանրապետական օլիմպիադային և ստացել եմ գովասանագիր։ Անուշը ևս անցած տարվա մաթեմատիկայի հանրապետական օլիմպիադայից գովասանագրով է վերադարձել։ 2 տարի է, որ արդեն հաճախում եմ այս պարապմունքին։ Այս պարապմունքի օգնությամբ ես ավելի լավ եմ սովորել մաթեմատիկան, խորհուրդ կտամ իմ հասակակիցներին։ Մաթեմատիկան նաև օգնում է այլ առարկաներին, մանավանդ բնագիտական։ Այլընտրանքային կրթության նպատակը ժամանակին զուգընթաց քայլելն է, իսկ հաջողված օրինակները ավելի կրթված հասարակություն ունենալու գրավականներից մեկը։